Սիրելիներ, ողջույն։ Դուք դիտում եք From Շուկան, բայց ոչ թե հերթական, այլ տոնական։ Քանի որ ամանորը ասոցիացվում է համեղ ուտելիքների հետ, մենք այսօր անելու ենք տոնական գնումներ։ Եվ ես այսօր մենակ չեմ, ինձ հետ է միանգամից 4 հյուր։ Տղաներ, եկեք։ Ինձ հետ են այսօր լինելու Կարենը, Բորիսը, Ռուբենը եւ Հայդալեկ էի ուզում, Հայդալեկը, Ռաֆիկ Համբարձումյան։ Տղաներ, գիտեք այսօր ինչ գնումներ ենք անելու։ Չէ։ Вообще չէ։ Իսկ դուք։ Չրեր։ Ոչ միայն, քանի որ ես ձեր մայրիկներից նախապես վերցրել եմ ձեր տան պակաս գնումների ցուցակը, այն իմ ձեռքում է, եւ մենք անելու ենք այդ պակաս գնումները։ Բայց քանի որ մեզ համար գուցե մի փոքր բարդ լինի, ես նաև օգնական եմ հրավիրել։ Եվ այսպես մեր այսօրվա երկրորդ օգնականը մեկը կլինեմ ես, իսկ մյուսը գեղեցկուհի կարմիր գլխարկ Էլեն Սաֆարյանը կլինի։ Մեզ արդեն այստեղ շատ համեղ հյուրասիրություն արեցին եւ Ռաֆոն չկարողացավ հրաժարվել։ Բորիս, քո մայրիկի տված ցուցակը։ Ոնց որ մենակ Ռաֆոն ա ուտում, է։ Ռաֆո, սա քո ցուցակն է։ Ռուբո եւ Կարեն ջան։ Բոլորն ունեն արդեն ցուցակները, բայց չեք ասում տղաներ, ինչքան գումար է ձեզ պետք այս գնումները կատարելու համար։ Ինչքան գումար է մեզ պետք։ Մենք յուրաքանչյուրին տալու ենք 20 հազարական դրամներ, ինչ եք կարծում, կբավականացնի։ Այո։ Կփորձենք։ Դե խոզի բուդը միշտ 2500 է, չէ՞ եղել։ Ոչ, 20 հազարը միայն մայրիկի գրած գնումների համար, Ռուբեն։ Կիլոն։ Հա, բայց մի կիլոնոց չի լինում։ Կիլո։ Տեսես, Բուդը ճուտ ա, չկա տենց խոզի բուդ, այսքան։ Բուժենինա կառնեք, եթե Դե հիմա մի բողոքեք, Բաժանվում ուզեք թե ենք չուզեք, ունեք խմբերի։ 20 հազարական դրամ, գնացինք։ Հայկական շուկայում եղել էի։ Հա, ես շուկայի զավակ եմ։ Մենք երկուսս։ Եկեք նայենք առաջին գնումները ձեզ մոտ ինչ է, որ մոտակայքում տեսնենք։ Նայ, քանի որ հիմա քաղցրի ու չրերեղենի բաժնում ենք, դրա համար կմնանք ստեղ, մի հատ կընտրենք լավ։ Ռաֆոյի մոտ առաջին երկուսը սեղանի համար մրգեր եւ անանասը չմոռանաս, Էդի Ռաֆո դե ջան։ դուրսն ա։ Սեղանի համար քաղցրեղեն եւ թխվածքներ։ Գնացինք որոնելու ընկերներ։ Պետքա բյուջեն ճիշտ բաշխել, որ վերջում նայ մայրաքաղաքային աղցանի բաղադրիչներ։ Քանի բաղադրիչ ունի մայրաքաղաքային աղցանը։ Չգիտեմ։ 768։ ChatGPT կանենք։ Իսկ չենք կարա պատրաստի առնենք մի աման։ Չգիտեմ։ Գուցե ունեք ինչ-որ չրային սեթ, որ կարելի է վերցնել եւ միանգամից մի քանի չիր ունենալ մեկ տուփում, չէ, Ռաֆո։ Թարմը հեչ, գինը լավը լինի։ Պոմիդորի չի։ Եթե Պոմիդոր։ փող մնա տակը կառնենք։ Դուք Եթե փող մնա տակը կառնենք Եթե քեզ չեք պոմիդորի փորձել չիր։ պամիդորով չիր, что это что-то։ Այդ ինչ արժե։ Էդի ձեզի 6-ով։ 7 եմ վաճառում, ձեզի 6-ով։ Իսկ կա դրա մի քիչ պուճուր, Ռաֆ, դուք տանը շատ մարդիկ եք։ Գոնե մինչև այտենց 3000 հատ են։ Հենց։ Էդի էլ կտաք մի հատ ցույց տամ։ Ահա, սա 3000 դրամ։ Լավն ա։ Շատ։ Տեղավորվում ենք, Ռաֆ ջան։ Մի րոպե, քաղց։ Ջան, տեղավորվում ենք 20 հազարի մեջ։ Դե պրոստը դե միշտ բան է պիտի առնեմ, մի վայրկյան։ Էսի սենց ուտում են ուղղակի։ Չէ, էդի պատրաստում են սալատների մեջ, աղցանների մեջ։ Շատ համով, Ռուբենը առաջին անգամ է շուկայում ուղղակի։ Բայց դե սենց տենենց չրեղենը ամենաթանկ բանն է, դե մարդիկ Դե լավ էսի, ընտիր ա։ Դու ինչ կասես, ինչ ես անում, այս մարդ հարագայագիրա մամայի ցուցակն է լրացնում։ Քաղցրեղեն պետք է առնեմ։ Քաղցրեղեն ես ի նկատի ունեմ երևի դա շոկոլադե կոնֆետներն են։ Այո, հիմա կգնանք հաջորդիվ քո շոկոլադները փնտրելու։ 31-ին։ Հիմա մի րոպե ուշադրություն։ Պետքա կազմակերպած աշխատենք։ Չէ, դուք չեք։ Մեզ ենք նկարում մենակ։ Մենակ մեզ ենք նկարում։ Հանգիստ եղեք, մեզ ենք նկարում։ Ինչ է մեզ պետք։ Մեզ պետքա ուրեմն սրանցից, բայց մի բուռ։ Սրանցից Տենց է լինում, հա։ պետք։ Մի բուռը ինչքան է։ Մի նայ, այս բուռն ա։ Ինչքան հերիքում ա մեր։ Քիչ չի, թե հերիք Չէ, է։ Այսքան էլ է։ 100 150 գրամ ա։ Հա, բայց ինչ Շատ արժե լավ։ սրանք հիմա։ Երեխեք, Այն ինչ ա, այս։ Ինչ ա։ նոր տարվան ով է դրանից առնում։ Կոշտ ա։ Կաշտան։ Կաշտան։ Շագանակ։ Շագանակ։ Հայերեն շագանակ։ Ինձ մի երկու հատ շագանակ կա, շագանակ։ Կարենը շատ խելացի տղա է, ոնց հասկանում եք, որ շատ կրթված, բան իմաց, ամեն ինչից տեղյակ է։ Կարենը բլոգերները առհասարակ ցենց են։ Մի քիչ էլ պոպո կտաք։ Հա, մերսի շատ, Ու դուք պնդուկից, կպայես մի այսուհետ։ Բոլորից էլի սենց խառնած ու քիչ, էլի։ Ընդեղենի կողքը կարանք պլյուս դնենք, բայց գրիչ չունենք։ Չէ, մենք թուղթը ունենք։ Մի հատ Ոյ, լուրջ եք ասում։ Ժորժ, մեզ նվիրեցին այս ամեն ինչը։ Եկեք գումի շուկա առևտուր անելուց, դե առևտուրը նվիրում են։ Վայ, մերսի շատ։ Վայ, տսի, մերսի շատ, մերսի շատ։ Մեզ արդեն նվերներ արեցին։ Արդեն մենք էկոնոմիան կան, հենց որ ես մտածում եմ չենք տեղավորվելու բյուջեի մեջ, բայց եթե սենց գնաց, ասենք, օրա կարող է կարողանանք խոզի բուդն էլ կպցնենք։ Ջոմը որ խոզի բուդն էլ կպցնենք, լրիվ բոմբ։ Երեխեք, բաստուրմեղենը ինձ թվում է այս կողմերում է։ Ընկերներ, ամանորին ձմեռ պապիկից ստացած ամենալավ նվերը հիշում եք։ Օ, չեմ հիշում։ Չեմ ունեցել, ով Ես բանը գնացք ռեյսերով։ Շատ էիր ուզում։ Շատ էի ուզում, իհարկե գիտեի որ մորքուրս ա առել, բայց ձմեռ պապն էր։ Սա միակ կոնֆետի բաժինն է։ Ես այն կանաչը տեսա Սորինին, բայց արդեն իսկ դա մեր բյուջեին հարմար չի։ Դա մի քանի հատ վրան կդնեք, չի երևա որ տակը ուրիշ բան է։ Համաձայն եմ։ Մենք միշտ ենք հենց արել, որ Ռաֆայելո եմ երկու։ Հիմա մեզ Ռուբ, ասա, դու ասում ես ինքը տալիս է, որ կոնֆետներից ես ուզում։ Այ դրանից։ Դուք ոնց ասեք, ես տենց եմ անում։ Մի հատ եք, Հազարի էլ դրանից։ Հազարի։ Ու մի 4 հատ է Սորինի, էլի։ Վերցրեցինք կոնֆետներ, շոկոլադ է, մի 4 հատ է Սորինի, որ ամեն ինչ տեսքով լինի։ Այգին առևտուր արել ենք, չրերը առանք, քաղցր առանք, կոֆեն չայը առել ենք, մնաց մեր քերբան, էդի դուրս տա։ Օրինակ, բայց այս մարդը առևտուր էր համոզում անել, բայց համ էլ ինքը շատ վատ էր սպասարկում։ Շուկայից դուրս էր, դրա համար այս vibe-ը իրան չէր փոխանցվել հյուրասեր։ Բայց դե պրոստը եթե ուզում են առևտուր լինի, եթե ուզում են չբողոքեն, որ առևտուր չկա, պետքա բարեհամբույր, ասում են խառն եմ, բայց ում համար ես խառը, մեր համար ես խառը, հաճախորդի համար ես խառը, այդ որ կոնֆետը դասավորում ես, մեր համար ես խառը։ Գնում ենք իմ համար չրեղեն վերցնելու։ Մեզ հետ են կանչում ժողովուրդ։ Հետ են կանչում։ Այո։ Ինչ է պետք, ասա։ Ասա, ինչ ես Իմ մոտ գրածա չրեղեն, մաման տենց ասա։ Չրեղեն ասա։ Չրեղեն լայն հասկացողություն է, չէ՞։ Այ, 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 էսա պետք։ Այ, այ, սա է մեզ պետք։ Էսա մեզ պետք։ Ինչ արժի էսա։ Ինչ արժի։ Շատ բարի եք, եղեր, տենց չի լինի։ Լավ տեղ ենք ինքը։ Դուք մեր երեխեք եք, ո՞նց կարող անդա։ Վախ։ Մերսի շատ ձեզ։ Վայ, մերսի շատ։ Մերսի։ Մենք կդնենք մեր հաջորդ պլյուսը եւ կշարժվենք։ Ուզում եմ ստե կատու լինեմ, սենց ասեմ։ Ապրեմ։ Կարեն եւ Բորիս, մինչեւ գնանք բաստուրմեղենի հետևից, ասեք դուք ձմեռ պապիկից այս տարի ինչ եք ուզել։ Կաղամբ։ Կաղամբ։ Ես մեր պապիկից ուզել եմ, որ բոլորս առողջ եւ երջանիկ։ Վայ, ապրես դու, ապրես։ Մանավանդ Կարենը։ Կարեն, սովորի։ Ա, վերջացրեք, գժուկներ։ Եկեք անանաս առնենք, էլի։ Մի բան ասա։ Անանաս, անանաս, հա գրած դե որ անանաս։ Չէ, գրած չի, բայց մաման կուզեր, հաստատ։ Ասենք որ ուզեր կգրեր։ Մի վայ ավելի ստե բյուջետ։ Այո։ 1000 դրամ, դե ինչքան էր այս բիբարը։ Կարեն։ Բիբարը ինչքան Կարեն, սա 1000-ով ճարել եմ։ Դե սա ստանում եմ Մի վայ ինչքան ան դե։ Չգիտեմ, 1000, 2000։ Չէ, գնաց չենք ուզում, էսի։ Ընդեղից մենակ չերին, ընդեղից չերին ասա մենակ։ Չենք ուզում, ասա պետք չի, ասա պետք չի։ Լավ, ասա փոշմանել ենք, պետք չի մեզ նոր տարուն այդ ամենը։ Ընկերը խառնել է, ուրիշ տեղից վերցրեց էլի։ Եկեք ձեր մոտից մենակ էս վերցնենք։ Կներեք էլի, ձեզ անիմաստ աշխատացրեցինք։ Ինչ բաց թիմ եք։ Բայց սենց որ տամ կստանաք։ Գրիչ, չերի վարունգ։ Երեխեք, վարունգ էլ ա գրած։ Չերի լոլիկ ա գրած, ոչ մի վարունգ։ Այ մեր չկա դե վարունգ գրած։ Արա մերը քո տեղը փող ստանալով, ես սա քո տեղը ես ստացա ընդ չերի մերին։ Որտե ես է քո տեղը բիբար առա։ Հիմա Սուտ ես ասում, ես տվեցի։ Դու ես եմ տվել ան։ Գրիչ եք հանում, պլյուսներ եք դնում չերի, պամիդորի եւ բիբարի կողք։ Մի վայրկյան, չրեղեն։ Չերի պամիդոր։ Սիրում ես որ գրում ենք վրայ։ Հա։ Կարենը լուրջ եմ ասում, եմ ձրի բանա տեսել, բլոգեր ան, հայ։ Լավ, կատակ եմ, ժողովուրդ, ես իրական բլոգերն եմ շատ սիրում, ես էլ եմ բլոգեր։ Բաստուրմեղենը, որ գրած է բաստուրմեղեն, մեջը էլ ինչ ա մտնում։ Մենակ բաստուրմեղ, չէ՞։ Մենակ Բաստուրմեղեն։ Սուջուխն էլ ա մեջը մտնում բաստուրմեղենը։ Հա բա։ Ասա չէ։ Հա, հա, հա։ Եկեք, սեղ անենք։ Այս սրիկան։ Սկավե ճիշտ չի, ինձ Մեզ կտրծած ցուցակ են տալ։ Կինո մեկ կարակ կտորներով տաք, հա, այսինքն կտրտեք կտորներով կշռեք տաք, տես կարակ։ Մի հատ ինձ Բա կասեք։ եկել ես մի անգամից Մի հատ հələ մի րոպե։ Եթե գրած է բաստուրմա եղել, դրա մեջ ինչ է մտնում։ Սուջուխ, Սուջուխ, բաստուրմա։ Եկեք ձեզ ամեն ինչից կփորձեմ սիրուն լինեմ։ Հա, Ընտիր, էլի, մերսի իդեալական։ շատ։ Էլի եթե հարմար գնով տաք, Էլեն ապրես, որ իդեալական։ կաս։ Բաստուրման ի դեպ շատ լավն էր, եթե ուզենաք գաք, անպայման եկեք ես Այո։ Բոյով սիմպատիչնի աղբոր մոտ։ Հա, որ գա գումի շուկա կտեսնեք, միանգամից ինքը առանձնանում այս։ Այո, լրիվ ոնց որ էստեղից չլինի։ Այո, ինքը վերջի գնով է հաշվում։ Վերջի գնով է հաշվում։ Իմացեք։ Ժողովուրդ ջան, ես եմ առնում, սենց ասեմ։ Իսկ սիրում ես, թե անում ես, որովհետև մամա պետք երբ է։ գիշերվա ժամի են գնում, որ այդ կասայի հերթերը չլինի։ Ես պաշտում եմ Գիշերվա 1000-ին սուպերմարկետներով 1-ին, 2-ին թափառել։ գնում ենք, երկու սայլակ լցնում գալիս ենք։ Ընտիր։ Ու կстати, մենակ մենք չենք այտենց սուպերմարկետում ահագին մարդիկ այտենց Գիշերը գալիս են եւ բոլորը պարզվում է, որ գիշեր են եկել, որ մարդ չլինի։ Մանավանդ ծերեթելի։ Ստեղ սալ ունեք, թե չէ։ Ունենք։ Ունենք։ Դրա համար ունենք։ Հա, վсё, սալել էլի։ Փոքր սալ։ Բայց ինձ թվում է Էդ էլ կա սալ սալի մասին։ Տենց սալ չի։ Չէ, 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 տենց Ասա սալ։ քեզ։ Այն եք Էդ կտրտել։ այն սալի մասին չէր փաստորեն Էն սեղանին դնում են Է էդ որ սենց սալերը։ Հեսա սալ է, Ռաֆը։ Հա, հեսա կգնանք այնտեղ։ Իսկ կես իշլի քյուֆտի, հեսա վրեկները գնեմ, որ չխառնեք, էլի։ Հիշում եք ինչ որ տարի, որ այդ ամանորը այսպես շատ տարբերվող ա եղել։ Հա։ Ինձ թվում է այս տարին կլինի մեր տարբերվողը, որովհետև սենց շատ Քյուֆտը մամով անում։ Այո։ Այո, վсё, որովհետև ինչքան ենք վճարում։ Հեսա չէ։ Կարա ենք վերցնեին գնայինք, բայց 7900։ Ո, իդեալական։ տուշ։ Այս 7000-ը տայր, այդ 900-ը։ Միս, դե մի Մի տարակ հաշվել միսը կարա։ ամենաթանկ բանն է, նորմալ է։ 7000, 10000 է։ 10000 10000-ից մի քանի։ Այո։ Հա, բայց մսի վրա պետք է չափսես ու լավ միս պետք է առես, Այո։ որտեղ կարաս թունավորվես, կարա վատ լինի։ Սարա աշկից երկու հատ։ Սենց երկու։ Բայց հաշվարկը նայ, մենք երկու բլյուդի միս ենք առել։ Այո։ Էդի ահագին է, այսինքն մենք Մանրա անուշ կլինի։ Ապրեք շատ, ձեզ ուրախ տոներ։ մենք ընտիր առևտուր ենք Այո։ արել։ Միսը առել ենք։ Ուրեմն միս իշլի քյուֆտի միսը առանք, Համ վրայի, բլուջիկի համ միսը մեջի, առանք, համ վրայի, համ միջի ու սալը, սալը առանք եւս։ Այո։ Վсё։ Ջնջի հələ ողջ ջան։ Բան չես Մայրաքաղաքայինի մեջ միս կա։ Այո։ Ուրեմն Տավարի միս կա մայրաքաղաքայինի մեջ։ Հետ գնացինք մեր Այսքան։ մեր սիրելի Այսքան էլի կա։ Մենք մի հատ էլ հետ եկանք։ Մի հատ մայրաքաղաքայինի մեջ դնելու համար փոքրիկ մսի կտոր կտակ։ Նենց որ այնքան որ երևա որ մեջը միս էլ կա, էլի։ Տենց։ Հələ նորից ասեք։ Ասեք, էլի։ Քանի որ ոչ մեկին չեք վճարել, էլի դա շարունակեք ժողով։ Ոչ, ձեզ նվեր են տալիս պաստուրմեղենը։ Ցեք մեզ մերսի շատ։ Շնորհակալություն։ Երեխեք, բուդը հաստատ կվերցնենք։ Մտնում եք գումի շուկա, աջի վրա է ընկնում, այստեղ ասես բաստուրմաները, բաները կախած կտեսնեք ու Կարեն ասեց սիմպատիչնի աղբորը։ Всё, դե մերսի շատ։ Շնորհակալություն։ Երեխեք, գնում ենք գտնենք Վահանին, Այո։ ով մեզ լավ պանիրներ կտա։ Այո, մեզ խոսք են տվել, որ բանը Գնացինք են կողմ։ Գնացինք։ Պանիր, Մեզ ենք նկարում, ձեզ չենք նկարում։ Ստիպում են, հա, մարդու մուրատ կա։ Այո, պետք է կռվենք։ Ախր։ Հեսա մի վայրկյան։ Ուր է Վահանը։ Մի վայրկյան, մի հատ սպասի։ Բարև Բարև ձեզ։ ձեզ, նայում Վահանը կարող է իմանալ որտեղ է։ Բարև ձեզ, դուք եք Բարև Վահանը։ ձեզ։ Պանի Տեսականի տեսականի։ ամանորի սեղանի համար։ Եթե հնարավոր է լավ գներով։ Լավ թանկ, ցածր։ Այդ ով ասի, իմ անունով է։ Այ այն ամենածայրից ձեր անունն են տվել։ Դուք հայտնի եք այստեղ, շատ լավ անուն ունեք։ Ասեք։ Պանի տեսականի դե մի հատ էս պանիրից, մի հատ լորի, էս լորի է։ Էդի սրանից է։ Ասեք, չափը։ Լորի եկեք, ունեք Համուր եթե։ լորի է։ Լորի։ Ձեր մոտ լինում է որ Չէ, կտրտած սլայսեր չունի։ Սլայսեր չունեք։ Մի փոճոր էլի ուրեմն։ Իսկ տնական կաթ ունեք ստեղ։ Չէ, ախպերս։ Չի կողմ։ Մի հատ գնացեք։ Ասա։ Էս սրանից եկեք Հա, վերցնենք։ սրանից։ Էսի ստալիչնի սալատով լորի է։ Բայց սրանից ավելի քիչ տվեք, քան էս։ Հետո շարունակեք։ Հետո բայց Մեզ պետքա գիտեք ոնց են որ Հերիք է։ բայց մի տեսակի էլ է պետք որ այն պանիրներից են որ սենց դնում են։ Հա, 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 հա։ Էդ Всё, էլ էս արդեն երկուսը մյուս մեզ կնոջ կտաք։ մոտ է։ Էս երկուսը կտաք, հետո գնանք այնտեղ մի հատ էլ թել պանիր վերցնենք, չէ՞։ Ինչքան է կներեք։ 2500 է։ 2000, մերսի շատ։ Թել պանիր համեցեք, հեսա, սաղ մեր թելեր։ Ահա, Որ շատ տեսակը լավ։ կուզեք։ 2950։ Շատ Всё, շատ մերսի, լավ է։ շատ հարմար է։ Մենք տարբեր տեսակի պանիրներ Այո։ վերցրինք։ Մեզ մնաց թթվեղենը, թթվեղենը ըստ մեզ խոս Կներեք, թթվեղենը որ մասում է։ Հա։ Բա լուրջ եմ ասում, այս Ինչ կա, առևտուր ուր էիր։ անելը նենց սպառող պրոցես Ասա է, որ ես արդեն հոգնեցիր։ սենց որ Ես չեմ սենց ասեմ, կարող։ գնալու եմ տուն, քնեմ հանգստանամ։ Հա, լուրջ եմ ասում, ես էլ եմ երազում եմ տուն գնալու մասին, էլ չեմ գնում։ Բորիս, ֆիքսի թթվեղենը։ Այս է։ Այս խառը այս թթուներով Ապի տարբեր գներին է, դե չափսերով։ Այդ որ մեկը է տես։ Այս որ լավն է երևում։ Այդի Հա։ 2500։ 2500։ Իսկ իրա մեջ ամեն թթու կա։ Հա, ամեն ինչ կա։ 2500։ Դե մեզ մի հատ տվեք դրանից։ Ես ուրեմն ունեմ սիլոտկայով սալատի բաղադրիչներ։ Ո՞ւմ է սիլոտկայով սալատ, հələ պոիսկ տու։ Եթե գիտեք բաղադրիչները, կոմենտներում գրեք, մենք Այ տղա պոիսկ տու ժամանակ չունենք։ Գրի, սիլոտկայով սալատ կերել ես։ Սիլոտկայով։ Սիլոտկա под шубой։ Այդ Ինչ ա չէ, մեջը։ ուրիշ է։ Էդի են բազուկով կարմիր բան։ Էտա, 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 էտա։ Էտա։ Ռեժիսորը հուշում է, որ մամայի հետ խոսել է դա է։ Под шубой։ Հա, այսպես ինչ է է։ ձուկը դրվում է, Где нам տակն էլ найти սալատ։ шубу։ Ինչ սալատ ա, Ռաֆ, կերել ես։ Չէ, չեմ կերել։ Ուրեմն սենց սեղանի համար մրգեր ու անանաս մի հատ էլ։ Բայց այդ Ուզեք սա սկզբում անանասը 5000 կշռել։ դրամը չանցնի։ Անանասի պոչը մենակ տվեք, թող դնեն այնքան որ իբր ունեն։ Բալը, սես մի քիչ հնոտ, փչացածոց է, էժանով տվեք, էլի անանաս։ Հա մեկը չեն կտրելու, այնքան որ ձևի համար կա։ Թող համ ձեր վրից կտանենք, թող վաճառվի։ Մեզ չի հյուրասիրեցին։ Այսօր մենակ ամանորյա եթերը նկարում ենք հայկական շուկայում։ Տեսեք, ասում են, որ from շուկան նայում են։ Դուք էլ եք նայում, թե չէ։ Գնայինք, միասին գնայինք։ Մեկ անանաս։ Գնացինք։ Ուրեմն, փոքր վազ ենք հավաքում, որովհետև ունեցա քիչ մարդ ա գալու։ Հերիք ա։ Մանդարին։ Նուռ մի հատ վերցրու, կողքի վրա կդնեք, որ երևա կա։ Խնձոր լավ հայկական։ Անա, ապելսին, 3 հատ։ Всё։ Երկու հատ էլ սերկևիլ ենք վերցնում։ Այսքանը մի հատ հաշվեք։ Ո՞վ ա կշռում։ Ուր ա կշռ, հեսա։ Ռուբենին իր ձկով աղցանի համար պետք է բանջարեղեն եւ հիմա դու կգնես։ Գնիր երկու կարտոֆիլ, մեկ սոխ, գազար։ Так։ Անանասը լավ գնով վերցրեցին։ Հələ պատմի, անանասն ինչ արժեր։ 3000 դրամով տվեց, բայց էսի մենակ ինձ, որովհետև տակը փչացած էր, ես համաձայն։ Հա։ Լավ։ Դաժե Լավ լավն ա է, տվել լավն է քեզ։ տվել, դրա համար գալիս ենք էս մրգի բաժինը գումի շուկայի։ Մի հատ այնտեղ կար կոպտեցին, չառանք։ Էտա։ Ոչ։ Ասեցին են կողմ գնացեք առևտուր անենք, բայց մենք էլ էինք անում կողմեր։ Բա մնացած միտքն էլ ասա։ Մնաց մայոնեզ, աղ։ Էլ ինչ են դնում։ Всё, այդքանն է։ 1200։ Էսա 1200։ Լուրջ, ժողովուրդ, եկեք ստեղից առեք ինչ պետք է։ Ստեղից ինչ պետք է առեք։ 20,000-ի մեջ ոնց որ տեղավորվում ենք։ 7000, բայց քանի բան ա Ինձ մնացել քեզ մնացել է առնելու։ 7000 ու մնացել է այն, ինչը ստեղից պետք է առնեմ։ Այսինքն Բանջարեղեն։ Բանջարեղեն, ո՞ւր է։ Ատի, դե դա էլ վերցրու։ Ռուբոն ուղղակի լոլիկի չիր չի տեսել։ Լոլիկի չիրը նվիրում եմ ժողովուրդ։ Այս ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Ռուբոյի կյանքի ամենալավ նվերն էր, որ ասում է ձմեռ պապը ինչ նվեր ա բերել, ասում է չգիտեմ։ Ամենալավ նոր տարին է, այս տարի։ Ուրեմն, մենք վերցրել ենք պանրի տեսականի, ընդեղենի տեսականի, տոլմայի թուփ, կաղամբ, թթվեղեն, բաստուրմեղեն, չրեղեն, սիրուն գունավոր բիբեր, Այո։ անպայման սիրուն, հետո Երեխեք, մենք պրծանք։ Անցնում ենք ամենագլխավորին, նայ։ Այս ցուցակը Մնացել է։ Այս ցուցակը պրծում։ Օզի բուդը։ Մեր մոտ կա Կարար ընդհանրապես չմնար։ 5 600 դրամ, երեխեք ջան։ Այո։ Այո։ Լավ է։ Իմ մոտ դեռ կա 18000 ու Ոչ, որ ես քո տեղը ստացել եմ 6 անգամ։ Մա լռի։ Բայց- Իմ մոտ դեռ կա 18000, որ Եվ ես մենք քեզ գցել եմ էդի։ կհասցնենք վերցնել բուդ Մենք էլ մենք բուդը վերցնենք։ եւ բանջարեղենի խորոված, գնացինք։ Ձեզ։ Մենք այստեղ հաղորդում ենք նկարում, բայց ձեզ չենք նկարելու, կարող եք հանգիստ լինել։ Մեզ ենք նկարում։ Կատակի կա։ Չէ։ Չէ, անկեղծ չենք Անկեղծ նկարում մեզ ձեզ։ ենք նկարում, չենք խաբում։ Մեզ պետք է ինչքան հնարավոր է պուճուր խոզի բուդ։ Մեր մոտ տեղական չկա։ Եվ հարմար գնով։ Տեղական չկա։ Մեզ Ինչ գնա ձեր մոտ ի դեպ, ինչքան է կիլոն։ Բարև ձեզ։ Էն, շատ լավ է, բայց ամենափոքրը ո՞րն է ձեր մոտ, որ sense ինչքան հնարավոր փոքր լինի այդ բուդը։ 7.5 կիլո։ Այդի փոքր։ Հա։ Բորիսի դեմքը։ Ախ, Կա հավի բուդը։ 2000 դրամով կարող Կարող է ավի բու դառնալ։ Մենք դեռ կվերադառնանք ձեր մոտ։ Եկեք գնացինք։ Հուսով եմ ոչ։ Բայց ինչի՞, ինչի մենք ձեզ դուր չեկանք։ Ինչի հուսով եք ոչ։ Առևտրի համար չէ։ Մի քիչ բարեհամբույր եղեք, մի քիչ ժպիտով։ Նրանք չորում եք մեզ ճանապարհում եք։ Ձեր մոտ ամենափոքր բուդը ինչ չափերի մեջ է։ 4 կիլո։ 4 շատ լավ է։ 4 իսկ կիլոն ինչքան է։ Արժեքը։ Լավաշի 3200 դրամ է։ Ձեր համար 3000 դրամ։ Ես կասեի, Այս տեսնում եք, եկեք դաժե մի քիչ ավելի մեծ բուդ վերցնենք։ Այստեղ Ոգևորվեցինք ինձ թվում է։ 5 կիլո կարանք ինձ թվում է վերցնենք։ Բայց դու ինչ ձև ես որոշում։ Ես եմ գլխավորը ստեղ։ Դու օգնականն ես, էլի, դու գլխավոր ես, դու օգնականն ես, Ես համակերպ։ ձեր լիդերն եմ։ Ձեր համար ձմեռ պապի է եկել։ Ձեզ։ Վայ, մեզ Ուրեմն հաստատ ձեզանից եք։ Ձեզ շատ։ Քանի հոգի։ Ես լուրջ եմ ասում։ Կարանք։ Ինձ թվում է նույնիսկ եթե 5 կիլոն վերցնենք, բանջարեղենի համար հերիքում է։ Բանջարեղենի համար միանշանակ հերիքում է։ Շատ լավ է ամեն ինչ, ես գոհ եմ։ Բոլորին հերիքում է։ Վերջը շատ։ Մեզ այնքան լավ Շատ լավ առևտուր ենք Լուրջ եմ ասում, սրանից հետո միշտ գալու եմ ստեից առևտուր անել։ Այնքան հրաշալի է։ Մեր բուդիկը ուղիղ 5 կիլո։ Всё, Գնաց։ իդեալական։ Վերցնում ենք։ Փաթեթավորեք, տանում ենք։ Իդեպ իրանք մեզ նաև նվեր տվեցին այս հրաշք մարդիկ կոնֆետներ, ու ոչ միայն մեզ, նաև մեր նկարահանման թիմին, հենց որ մերսի շատ ձեզ։ Այստեղ էլի ունենք, կարաք հյուրասիրել։ Այստեղ էլի ունենք, մենք կհյուրասիրվենք։ Ժոր, լուրջ եմ ասում, չեմ հավատում, որ այս գնի մեջ այսքան բան առել ենք, տեղավորվել ենք, մի հատ էլ բուդն ենք առնում։ Լուրջ եմ ասում, այն որ մենք նշում ենք, նշում ենք, նշում ենք, նշում Խոզի բուդ։ Այո։ Ինձ մնացել է մայոնեզ վերցնեմ ու սիլոտկա, ամենադժվարը սիլոտկեն է, որտեվ չգիտեմ էդի ինչ է։ Նու ձուկը գիտեմ ինչ է, բայց ոնց են էդ տալու մեզ չգիտեմ։ Մայոնեզ։ Էս մայոնեզը վերցնեմ, էլի։ Ում չեմ վճարում։ Կարող հայերեն ոնց էր։ Բոլոր։ Հայ դալեկին մնացել է միայն գնելու ոլոր։ Եվ ինքը ունի 5000 դրամ, պատկերացնում եք։ Առանք կարովտներ վերցրեցինք, ես վերջացրեցի մայրաքաղաք։ Ինչքան փող մնաց։ 4250, էսի ռուբլե 250-ը հետ տամ։ Ապրեք շատ։ Մերսի շատ, ձեզ ուրախ տոներ։ Էսի մեջ է, ապրեք շատ։ 4000-ից 1000 ենք, հա։ Հա։ 4000-ի խառը չարես։ 4200։ Բայց բան չամիչ մի տվեք, չամիչ չեմ սիրում։ Պոմիդորով, պոմիդոր չիր այնքան ասիր նվիրեցին։ Հիմա ինչ ես նայում։ Դա վերցրու մի հատ, չի նայում։ Սալակատուլը մջիկապուլը մջիկապջիկապ։ Ռապը բազիր պրծել ես։ Հա, տակը 4250 մնացել է, չի ու չամիչ առնում։ Լավ է գցել։ Որտեւ իրա ցուցակ ավելի հեշտ է։ Դե կներես, այդ գնա մամայիդ հետ խոսա։ Վեգետարիանից ցուցակ եք տվել ձեռը։ Իմս էլ քյուֆտա, էլ բլինչիկ։ Հա, բայց իրանք էլ չեն ունենա քյուֆտա եւ բլինչիկ տանը, քեզ դուր կգա։ Գնացինք։ Մի լիտրը հերիք հա, իս թվում է հա։ Իս թվում է, հա։ Բլինչիկի համար է, մի լիտր։ Հա, ճիշտ է։ Բարև, կաթ ունեք։ Չէ։ Բա որտեղ կա։ Հա, մերսի։ Բարև ձեզ։ Բա կա ինչ որտեղ։ Մարիա, այն կողմեն։ Ոյ տղա, մամատ էլ կմնա, կմնան հենց բաներ կգրի։ Տնական կաթը լավ ա։ Եղեք ինչ որ մեծ հավես ա։ Գնում, գնում ես նոր աշխարհներ ոնց որ բացահայտվի։ Էս ինչ լավ, էս ինչ ա։ Լենա, էս մեծ լիմոն ա։ Չէ, էս Էս ինչ ա։ Լիմոն։ Լիմոն ա տեսել։ Շատ սիրուն լիմոն ա։ Մի հատ ցույց տամ, չէի տեսել։ Մեծ լիմոն։ Բարևի ձեռքով։ Դու ուզում ես դերասանուհի դառնաս։ Քո անունը ի՞նչ է։ Արիանա։ Ահա, Արիանան ուզում է ձմեռ պապիկից, որ դառնա դերասանուհի, հա։ Ձեզ ուրախ տոներ, պակա Արիանա։ Ուրախ նոր տարի։ Ապրեք ձեզ էլ։ Մերսի շատ։ Այս խեղճ Ռաֆուն ծանր, ծանր ընկած Ռուբոյի առևտուրն ենք անում։ Ուրա! Մի լիտր։ Մի լիտր բնական կաթ։ Տեսա, այստեղ ամեն ինչ նրա վրա գտնում։ Մնաց սիլոտկեն։ Հա, հենա ձկների աշխարհ։ Բանը այստեղ եմ անում։ Առևտրականներն։ Ինքը որ ամենտեղ ծանոթ է գտնվում։ Սիլոտկա ունեք։ Ինչ արժի։ 1000 դրամ։ Տուր։ Սիլոտկան մեզ նվիրեցին Ռաֆոյի համբավը միտեղ մեզ պետք եկավ։ Այս մասը չտամ, չէ։ Ասում եմ, սրանք են բաներից են։ Ինչերից։ Բայց այս շուկան ես գնահատում 10-ից 10 անկախ այդ երկու հոգուց։ Ընտի շուկա է։ Հյուրասեր։ Բայց դու այդ մարդկանց ասա, Ես իրենց հասկանում, բայց ես իրենց չէի Բայց կանան նկարում։ չկոպտեն, հա։ Բայց ես իրենց ասի ձեզ չեմ նկարում։ Ասեցի չեմ նկարում։ Հա, բայց ոչ մեկին ստիպողաբար մենք երբեք չենք նկարում։ Ոայ Ռուբեն։ Կորցրել ենք Ռուբենին։ Նախընտրում ենք գումարը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այստեղ սենց փոքրիկ հաղորդում ենք նկարում, դուք չեք նկարվելու, եթե ինչ, կարաք հանգիստ լինենք։ Կարաք ձեր մոտից առևտուր անենք։ Չեք նկարվելու դուք։ Դե, լավ, մեզ չուզեցին սպասարկեն, գնացինք ուրիշ տեղ։ Ահա, ես համոզված եմ, ստեղից մենք կկարողանանք մեր առևտուրը անենք։ Բարև ձեզ։ Մենք սենց փոքրիկ հաղորդում ենք նկարում, բայց դուք չեք նկարվելու։ Միանշանակ։ Մի հատ պահեք, ես գնում եմ առևտուր անելու, շատ լուրջ դեմքով։ Ինձ էլ նկարի։ Եկեք կես կիլո սեղանից տվեք։ Ահա։ Կես կիլո տվեք բիբար։ Կես կիլո պամիդոր։ Կես կիլո պամիդոր։ Всё, իդեալական։ Իդեալական։ Այդքանն է պետք բանջարեղենի խորովածի համար։ Հա, բա։ Դե մի Հա, քանի հետո կիլո ինքը ես ուզում անես, իր խառնվում է, դառնում է իկրա, չէ՞, իկրա, չէ՞։ Դու Ուրիշ բան պետք չի։ Վերջացրի։ Հա, տեսնենք մեր բանջարեղեններից ինչ կա։ Վերջացրինք, վերջացրինք։ Մենք ավարտեցինք գնումները եւ ինձ մոտ գտնվող ցուցակների պլյուսները հուշում են, որ բոլոր բաղադրիչները գնել ենք։ Շատ ուրախ էր, այստեղ բոլորը շատ հյուրընկալ էին, հյուրասեր էին, ոնց հասկանում ենք Բորիսին ամբողջը հյուրասիրել են, ես պետք է եթերը նայեմ, հասկանամ։ Բորիսին ու ինձ։ Մեզ էլ են հյուրասիրել, բայց երևի այդքան շատ չէ, ինչքան ձեզ։ Դե որովհետեւ մեզ շատ են սիրում։ Էլի նշեք, որ ձեզ հյուրասիրել են։ Ամեն անգամ նշեք, ամեն երկրորդ խոսքը նշեք, որ ձեզ հյուրասիրել։ Ինչ եք կարծում, մայրիկները գոհ կլինեն։ Դե Ռուբենից հասկացանք, որ ոչ, որովհետև Ռուբենը գումարի Գումար եմ 1/4 ուղղակի կորցրեց։ Իսկ մնացածից Այստեղ 16,000 դրամ է, այստեղ 15,000 դրամ է։ Կարելի լիներ Հիմա բերեք մերը։ Այստեղ ինչքան է։ Ի դեպ նշեմ, որ ես խոզի բուտն էլ եմ առել։ Ինչ ակնկալիքներ ունեք 2026-ից, քանի որ ժամեր անց արդեն մենք մուտք ենք գործում դեպի նոր տարի։ Թող ամենաերջանիկ տարին լինի առանց ոչ մի վատ բաների։ Դու էլ ասա, Ռաֆ ջան։ Ես ուզում եմ միշտ լայն ժպտամ, ամբողջ 26, այսինքն։ Միանալով բոլորի մաղթանքներին, ես էլ եմ ուզում, որ բոլորդ գալիք տարում միայն լայն ժպիտով դիմավորեք ձեր բոլոր օրերը, բոլոր առավոտները թող ձեր լցված լինեն արևով եւ թող տարին լինի հաջողակ եւ շատ գումարով, որ կարողանաք գալ ու լիքը գնումներ անել։ Ուրախ տոներ, ընկերներ։ Շնորհավոր ձեր 2026-ը։ Իշո։